ստեղծարար, նորարար, գաղափար, մարդաշատ։ Մենք շատ ուրախ ենք ողջունել ձեզ առաջին երրորդի առցանց փառատոնում, որն անվանել ենք ցանցար սարդ։ Այնինչ տեսնում եք, պիտի լիներ մեծ ու մարդաշատ փառատոն, սակայն կորոնավիրուսի պատճառով տեղափոխվեց առցանց հարթակ։ DVV International-ի հայաստանյան գրասենյակը այս փառատոնի միջոցով օգնեց իր շահառու կազմակերպություններին, Եվրամիությունը հանուն մշակույթի, առավել ուժեղ համայնքներ և տեղական նախաձեռնություններ ծրագրին համայնքային բացօթյա միջոցառումների գաղափարներ ներկայացնել։ թվականի օգոստոսի 4-ից 10-ը տեղի ունեցավ առցանց փառատոն։ Հրավիրված 6 խոսնակները հայաստանյան լավագույն փառատոնների կազմակերպիչներ են։ Ոգեշնչման աղբյուրս միանշանակ կրեատիվ, ստեղծարար, ֆանտաստիկ թիմն է։ Ներգրավված էին նաև մենթորներ, որոնք օգնեցին մարզային թիմերին մի քանի օրում մշակել իրենց նորարարական գաղափարները։ Այն օրինակը, որ ես բերեցի, որպես կորպորատիվ միջոցառում, որ ուղղված էր հենց հանրօգուտ արդյունք տալու, հանրային բարիք ստեղծելու, վարակիչ օրինակ կլինի մասնակիցների համար, և իրենք էլ կմտածեն, թե ինչ հետաքրքիր բան կարող են կազմակերպել։ Ծրագրային վերջին մեծ նախաձեռնությանը առցանց փառատոնին մասնակցում էին բոլոր շահառու հասարակական կազմակերպությունները իրենց թիմերով, ավելի քան 100 մարդ։ Մինչ առցանց փառատոնը շահառու կազմակերպություններն իրականացրել են 18 ենթադրամաշնորային ծրագրեր՝ Շիրակում, Գեղարքունիքում և Կոտայքում։ Նրանք մասնակցել են դասընթացների, ստացել մենթորային աջակցություն, մշակել տարբեր նախագծեր։ Դրանք իրականացնելու համար ստացել են նաև ֆինանսական աջակցություն։ Մինչ այդ DVV-ի թիմը մեկնել էր Թիրախ մարզեր, փոխանցելու միջոցառման փաթեթը և խորհրդանշական նվերները։ Արցանց ինովացիոն փառատոնը իր ֆորմատով նորարարական մոտեցում էր, որի շնորհիվ մենք պետք է վերհանեինք 3 գաղափար մեր Թիրախ մարզերում 3 հետաքրքիր փառատոն իրականացնելու համար։ Դրանք վերջին 3 դրամաշնորներն են, որոնք նախատեսվում էր տրամադրել մեր ծրագրի շրջանակներին։ Ժյուրին դիտեց բոլոր նյութերը, ջանասիրությամբ ուսումնասիրեց նույնիսկ անիրատեսական գաղափարները։ Ինձ ինքը դուր է գալիս նաև նրա համար, որ կլաստերի բոլոր համայնքների նա ընդգրկում ու ոչ թե մի համայնքում է։ Հասկանում ես, որ այդ մարդիկ, որ վարվելու են, կպնելու են, անելու են, համոզելու են, ես քվյարկեի դրա օգտին։ Թափանիշներն էին ծրագրի նորարարությունը, ծրագրի երկարատևությունը, կենսունակությունը, այսինքն արդյոք ինքը հեռանկարային է և հետագայում էլ կարող է լինել, ծրագրի ֆինանսական ողջա, այսինքն որքանով է հնարավոր եղած ֆինանսական միջոցներով այն իրականացնել, չորրորդը կովիդի պայմաններում ինչպես է հնարավոր իրականացնել։ Բայց ծրագիրը կարծես երկրորդ շունչ է տվել բոլորին, նախ հետաքրքրություն իրենց նկատմամբ, այսինքն մարզի նկատմամբ, որի բացակայությունը շատ հաճախ զգացվում է, և այս ծրագրի շնորհիվ այս մարդիկ սկսել են անընդհատ գաղափարներ գեներացնել։ Շիրակում հաղթեց Արփի համայնքի հանրահռչակման փառատոնի գաղափարը, Գեղարքունիքում Սևանի Update երաժշտական փառատոնի, իսկ Կոտայքում Արիշտայի փառատոնի գաղափարը։ Մինչև տարեվերջ մարզերում զբաղված էին միջոցառումների կազմակերպմամբ։ Արվել էր ամեն հնարավորը համավարակի և պատերազմի պայմաններում։ Գյումրիում ենք։ Այստեղ հնգորյա փառատոն էր, ամեն օրը նվիրված արփիական որևէ ավանդույթի բացահայտման։ Մեկ օր ունենալու ենք զանազան խաղերի միջոցով արփի մասին խոսելու հնարավորությունը, և վերջին օրը քայլող արփի է լինելու, ամենաակտիվ մասնակիցներ այսին օրերի հնարավորություն կունենալ տեղում տեսնել, բացահայտել արփի շարավիղներն ու ճանապարհները։ Առաջին օրը ֆոտոցուցահանդես էր, արփի լճի և կլաստերը կազմող համայնքների կյանքը պատկերող։ Բոլորը 90%-ը պատահական նկարներ է, էլի, այն որ զրուցում ենք, ուղղակի նկարում ենք, բան։ Արփի լճի կողքի հարակից գյուղերով մի հատ բացահայտում էր իմ համար, էլի։ Հաստատելիք գնամ այնտեղ, էլի, որ նկարեմ ու առանձին կմնամ էլ այնտեղ, ասենք ասած։ Արփի լճն ազգային պարկ է, որի տարածքը 25,000 հեկտար է։ Այստեղ յուրահատուկ կենսաբազմազանություն կա, շատ տեսակներ էնդեմիկ են և ներառված են Հայաստանի կարմիր գրքում։
միայն 670 տեսակ բույսեր կան, որոնցից շատերն ի դեպ բուժիչ նշանակություն ունեն։ Արպի ջերմացնող խոդաբույսերից պատրաստված թեյերի հյուրասիրություն ենք պատրաստել այսօրվա համար։ Հյուրընկալությունը կազմակերպել էր բույս և մեղր թեյարանը։ Բարի գալուս մեր թեյարան, կներկայացնենք այսօր մեր թեյերը կներկայացնենք իրենց յուրահատուկ հատկություններով, համով, հոդով, երիցուկը, ուրցը, տաղցը հավաքված է մեր տարածաշրջանից։ Ջասմին նանա անանուխ թեյն է, ինքը հանգստացնող է, օրգանիզմն է մաքրում և թարմացնող է ինքը։ Արփին Շիրակում կոչում են Հյուսիսի գեղեցկուհի։ Արփի կլաստերը կազմում են Լճի ափամերձ տարածքի 6 գյուղեր՝ Շաղիկը, Գառնարիճը, Ծաղկուտը, Զորակերտը, Արդենիսը և Բերդաշենը։ Փառատոնի օրերին Խազեր երգչախումբը մոռացված ազգային երգերի ուսուցում էր անում։ Փառատոնի թեմատիկ օրերից մեկը նվիրված էր ինտելեկտուալ խաղերին, որոնք բացահայտում էին Արփի համայնքի մասին քիչ հայտնի փաստերը։ Շատ լավ ձև է, շատ ճիշտ ձև է, ընդհանրապես որևէ բանի մասին ներկայացնում, երբ որ մարդը իր կամքից անկախ հրապուրվում է, ներգրավվում է, սկսում է խաղալ, և դրա շնորհիվ աշակերտները շատ ավելի խորքային գիտելիքներ ձեռք բերեն, քան այդ դասագրքային տարբերակը։ Արփի փառատոնային միջոցառման շարունակությունը Ծաղկուտ գյուղում էր, որտեղ ծրագրի աջակցությամբ ստեղծվել է էկոկայանատեղի։ Երիտասարդներն այն բարեկարգել են սթրիթ արթի և լենդ արթի օգնությամբ։ Սա էլ Կոտայքի մարզն է, որտեղ հաղթել էր Արիշտայի փառատոնի գաղափարը։ Համավարակի պատճառով այս տարի տեղի ունեցան միայն ընտանեկան միջոցառումներ, ընդգրկելով 3 համայնքների 35 ընտանիքների։ Մեղրաձորում զբաղված են Արիշտայի պատրաստությամբ։ Հույս ունեն եկող տարի մեծ համայնքային տոնախմբություն անել, որի համար հավաքագրվել են Արիշտայի բաղադրատոմսեր, երգեր, խաղիկներ և ավանդազրույցներ։ Մեր ժառանգությունը, մեր մշակույթը ոչ միայն եկեղեցիներն են, ոչ միայն գեղեցիկ բնությունն է, այլ նաև այն մարդիկ են, ովքեր ապրում են համայնքներում, ստեղծագործում են համայնքներում, և մարդիկ պատրաստ են այսօր իրենց դռները բացելու և բացում են։ Պահոցներից հանվում են ոչ միայն մոռացված ազգային ուտեստները, այլ նաև ազգային երգեր։ Սևանի թիմը Սեգամա կլաստերի բնակավայրերի մոռացված երգերն է հավաքագրել։ Հրավիրել է երաժշտական խմբերի, որոնք նորովի մշակել են այդ երգերը։ Նոր մշակումները ներկայացվեցին Update համերգ դրամահավաքի ընթացքում։ Իսկ դրամահավաքի հասույթը կտրամադրվի հանրային զբոսայգու վերականգնմանը։ Սևանի հանրային զբոսայգին խորհրդային տարիներից հետո դարձել է ամայի մի վայր։ Սևանցիները երազում են վերակենդանացնել այս տարածքը։ Քաղաքային իշխանությունը խոստացել է աջակցել երիտասարդներին։ Երազում եմ, որ մի տարի հետո այս այգում կարամ իմ հեծանիվը հանգիստ քշեմ ու չընկնեմ փշերի մեջ։ Ուզում եմ, որ սքեյթ քշեն իմ կողքի հետ, ուզում եմ, որ սրճարան լինի, որ կարողանամ իրիկ ու նմրսեմ կամ ստեղ թեյ խմեմ։ Ո՞րն է քո սիրելին, որին դու խորտ կես։ Էսի, սա։ Հլա, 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 հլա։ Նոր դու ես ցարքե։ Ո՞տես չի գալի։ Ես եմ թախեմ։ Ինչ ես գցել մեջը։ Մեջը կցել եմ երեքաջու, սակարավաս, վաճուն, ալուր և սել։ Մենք առավիս հումբն ենք, Երևանից ենք, եկել ենք մասնակցենք այս հրաշք միջոցառմանը, նպատակն է այգու կառուցումը, ու շատ ուրախ եմ, որ մեր ներդրումը ունենալու ենք այս գործին ու օգնելու ենք երազանքի իրագործմանը։ Ա
Մարտի այս նախաձեռնությունը կար եւ քանի որ մեր այգին որպես այդպեսին մենք սիրում ենք ասել, որ մայրամուտներ նայելու այգի է, մայրամուտ ուտելու տեղ է, որոշեցինք հենց այդ մոտիվով, այդ թեմայով, հեծանիվ, երաժշտություն, դրական, այնինչ երազում ենք, որ այս այգում անընդհատ մեր աչքը հանդիպի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Գոհարին եւ իր թիմին իրենց նվիրվածության համար, մշակույթի, ինովացիայի, կրեատիվության իրենց այդ աներևակայելի, անչափ անսահման հնարավորությունների համար։ Ունեցել ենք հեղափոխություն, ունեցել ենք համավարակ, ունեցել ենք պատերազմ։ Անհավատալի է, բայց այդ ամենով հանդերձ մենք ավարտում ենք ծրագիրը համարյա բոլոր այն արդյունքները, որոնք ակնկալում էին ունենալով։ Ես այսօր ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, թե դոնորներին, թե մեր գործընկեր կազմակերպություններին, թե Շահառու ՀԿ-ներին, դպրոցներին, թանգարաններին, որ եղան մեզ հետ, քայլեցին մեզ հետ միասին, հավատացին, որ իրենց համայնքները կարող են փոխվել եւ զարգանալ, եւ նույնիսկ ամենադժվարին պայմաններում արեցին անկարելին, որպեսզի մենք այսօր ասենք, որ այո, այն ինչ որ ձեռք ենք բերել այսօր, դրանք կապրեն ու կլինեն կենսունակ։